չգիտես ծիծաղաս թե լաց, քանդելով այս հսկայական փոսը եւ բերելով այս նորակառույց շենքը անդունդի եզրին, շինարարները հիմա բետոնապատում են, այսինքն տեսեք ինչ է կատարվում։ Իրենց թվում է, որ ժայռը կարելի է ցեմենտով, բետոնով ամրացնել, այսինքն կարկատան անել ժայռը։ Սա հենց այն է, ինչ Հովհաննես Թումանյանը նկարագրել է հայտնի Սուտասանը իր հեքիաթում։ Թումանյանի մոտ փորձում էին կարկատել երկինքը։ Երևանում կարկատում են հողերի փոսերը, ահա այն անդունդը, որը չէր կարելի խանգարել։ Դուք տեսնում եք ինչպես են խանգարում մեր անդունդը։